Երեխե ջան, հասկանում եմ, սերը խեղդում է, բայց ձեր սիրակստիկը գովազդով ընդհատեն։ Վայ, վարպետ ջան, ինչ լավա որ եկաք։ Գիտեք, ինձ թվում է, որ այս տան հինավուրց տեսքը մեր նորակառույց սիրո հետ մի տեսակ համահունչ չի։ Ուրեմն Փիսո ջան, Փեսա ջան, իդեալում վերանորոգման համար ապառիկի նոր ու սիրալի հնարավորություններ են։ Մինչև 3 տարի մարման ժամկետով։ Իդեպ, եւ նորակառույց, եւ շուտ վակառույց զույգերի համար, բոլորի համար։ Իսկ տոկոսադրույքը։ Տարոսիկ ջան, տոկոսադրույքն էլ տարեկան ընդամենը 10%։ Այսինքն, ձեր վերցրած հիփոթեքի տոկոսից էլ ցած էր։ Համեր, հենց խանութում կձևակերպենք։ Մենակ իդեալում։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։